Լրատվական ռադիոյի եթերում հակաառասպել հաղորդաշարն է, բարի օր, տաղավարում Լիաննա Խաչատրյանն է։ Այսօր մեր հյուրն է կենսաբանական գիտությունների տեխնացու վիրուսաբան Հովակիմ Զաքարյանը, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շատ շնորհակալություն մեր տաղավար այցելելու համար։ Մեր հաղորդումներից մեկի ընթացքում մենք խոսեցինք հայի գենի մասին, թապես գենետիկայի մասին ենք խոսում, և խոսեցինք այն մասին, որ մարդը շիմպանզեից 98% է տարբերվում, հա, եթե գենետիկ առումով նայես։ Եվ խոստվեցինք մեր ռադիո լսողներին և ռադիո դիտողներին, որ անպայման, քանի որ արդեն էվոլյուցիոն հարց է, անպայման կանդրադառնանք էվոլյուցիայի խնդիրների։ Ես ճիշտ ասած չեմ կարողանում կողմնորոշվել, որ կետից սկսենք, հա, Հովակիմ, դուք երևի ինձ կհուշեք, բայց ուզում եմ ամենասկզբում տալ ամենայն հաճախ տրվող հարցը, որը ոչ միայն առանձին մարդկանցից եմ լսել, ես դա անգամ տեսել եմ բավականին գիտահանրամատչելի մուլտֆիլմում, որ նկարվել էր երեխաների համար, որը նպատակ ուներ, այսպես ասենք, գիտական աշխարհայացք դաստիարակել երեխաների մոտ, և այնտեղ էլ անգամ ասվեց, որ գիտեք, կան գիտնականներ, որոնք կասկածում են էվոլյուցիոն տեսության վրա, հատկապես երբ հարցը վերաբերվում է մարդին, որովհետև հարց է ծագում, եթե մարդը առաջացել է կապիկից, ինչու այսօրվա կապիկները չեն դառնում մարդ, հա, այդ հարցը ես անգամ այդ մուլտֆիլմում լսեցի, և կուզեմ հենց այսպես հարցը դնել մեջտեղում, իսկ դուք սկսեք այն կետից, որից կուզենայիք սկսել բացատրելու համար, խնդրեմ։ Ընդհանուր երևի նախ ձևակերպենք ինչ է էվոլյուցիան, որպեսզի հասկանանք ինչու մարդը կապիկից առաջացել է ձևակերպումը ճիշտ է, և ինչ խնդիրներ, որոնք թվացյալ են, իրականում չկան։ Նախ ինչ է էվոլյուցիան։ Էվոլյուցիան ըստ էության դրանք փոփոխություններն են, որոնք առաջանում են մեր այդ կյանքի գրքում, գենոմում, հա, և այդ փոփոխությունները բացի առաջանալուց ժառանգվում են, այսինքն փոխանցվում են սերունդից սերունդ։ Ընդհանուր առմամբ այդ փոփոխությունները, որոնց եթե գիտական տերմինաբանությամբ անվանենք, կկոչենք մուտացիաներ, այդ մուտացիաները կարելի է բաժանել երեք խմբի. չեզոք մուտացիաներ, որոնք ոչ մի ոչ դրական, ոչ բացասական հետևանք չեն թողնում օրգանիզմի վրա, և իհարկե կան բացասական մուտացիաներ, որոնք կարող են էապես ազդել կյանքի տևողության, առողջության և այլն վրա, և կան դրական մուտացիաներ։ Մեծամասնությունը այդ մուտացիաների փոփոխությունը դրանք չեզոք են, դրանց մասին ոչ մեկ չի իմանում երբեք, բայց տեսեք հետևյալը, այդ մուտացիաները, որոնք չեզոք են, որոշակի պայմաններում, եթե միջավայրի պայմանները փոխվում են, կարող են տալ որոշակի առավելություն այն առանձնյակներին, որոնք այդ մուտացիան ունեն։ Տեսեք մի շատ պարզ օրինակ բերեմ, պատկերացրեք կան թռչուններ, որոնք ասենք ծաղիկների նեկտարից են օգտվում որպես սնունդ, հա, այդ թռչունների կտուցը պետք է որոշակի ձևով հարմարված լինի այդ ծաղիկի կառուցվածքին, որպեսզի կարողանա այդ ծաղիկից օգտվել, նեկտարից օգտվել, հա, ասենք ենթադրենք ունենք կտուցներ, որոնք երկար են, այդ նպաստում է ծաղիկից օգտվելու համար, փոխվեց միջավայրը, միջավայրում հայտնվեցին ծաղիկներ, որոնք պահանջում են, որպեսզի կտուցը ոչ թե երկար լինի, այլ օրինակ կերաձև լինի, որպեսզի ավելի լավ նեկտարը վերցնես, հակառակ դեպքում լավ չես վերցնի, լավ չես սնվի, և բնականաբար լավ սերունդ չես տա, կսատկես։ Եթե այդ պոպուլացիայում կային առաջ թռչուններ, որոնք ունեին այդ կեր կտուցը, բայց դա դրանց ոչ մի առավելություն չէր տալի, նոր միջավայրում միանգամից դրանք առավելություն են ձեռք բերում, և աստիճանաբար տասնյակ սերունդներ հետո այդ պոպուլացիան տվյալ հատվածի ուրեմն արյալի բոլոր թռչունները կունենան կերաձև կտուցներ, որովհետև մնացած բոլոր, որոնք ունեն ուղիղ կտուց, նրանք ուղղակի վերանում են աստիճանաբար վատ սերունդ տալու հետևանքով։ Այն, ինչ որ ես հիմա ձեզ պատմեցի, սա այն էր, ինչ որ Դարվինը տեսավ Գալապագոսյան կղզիներում։ Թռչունների կտուցների մորֆոլոգիան կախված իրանց սննդի, ուրեմն, սննդակերպից, հա, թե ինչպիսի սնունդ են նրանք օգտագործում, և կղզից կղզի տարբեր էին, որտեղ ամեն մի կղզին դրանք առանձնացված արեալներ էին, տարբեր բուսական, ուրեմն, ֆաունայով և ֆլորայով, հա, և հետևաբար նաև տարբերվում էին կտուցների կառուցվածքները։ Հիմա տեսեք, այս պրոցեսը որոշակի հատկանիշների ամրագրման, հա, և որոշակի հատկանիշների նաև վերացման երկարատև պրոցես է, սա չի տևում 10 տարի, 100 տարի, սա տևում է հազարամյակներ, 100 հազարամյակներ և անգամ միլիոնավոր տարիներ։ Հիմա գալով ձեր ամենասկզբնական հարցին, ինչու կապիկը մարդ չի դառնում, հա, որովհետև մարդու
մարդ դառնալու process-ը evolution տևել է միլիոնավոր տարիներ։ Տեսեք, մարդու եւ շիմպանզեի վերջին ընդհանուր նախնին եղել է մոտավորապես 7 միլիոն տարի առաջ։ Դրանից հետո այդ վերջին ընդհանուր նախնին ճյուղավորվել է երկու այսպես պատկերացեք ճյուղերի։ Մի ճյուղը գնացել շարունակել է եւ ունենք այսօր այդ ճյուղի արդյունքում շիմպանզեին, մյուս ճյուղը ունենք Homo sapiens sapiensին, այսինքն բանական մարդու, մենք։ Այդ ճյուղավորումը ամեն մեկը տևել է 7 միլիոն տարի այդ ճանապարհը։ 7 միլիոն տարի անցած։ Այսինքն շիմպանզեն ինքը իր ճյուղի վերջում է, ինչպես այն տեսակն է, որ այսօր գույություն ունի։ Մարդկանց շփոթում է հաճախ այդ նկարը, չէ՞, որ կապիկ, հետո անգամ հաճախ շիմպանզե են նկարում, հետո մարդ։ Լավ, որպեսզի մարդկանց վերջնական շփոթեցնենք, հա, ասենք որ մարդը ինքը նույնպես կապիկ է, որքան էլ դա կարող է որոշ ռադիո եւ հեռուստադիտողների դուրը չկա, որովհետեւ մենք Homo sapiens sapiens-ը նույնպես հոմինիդների, ուրեմն ընտանիքի մի տեսակներից մեկն է, եւ այդ հոմինիդների մեջ կան տասնյակ այլ տեսակներ, որոնց մեջ է նաեւ օրինակ նույն շիմպանզեն, գորիլան եւ այլն, հա։ Մենք այդ ենթատեսակներից մեկն ենք, եւ դեռևս 60-ական թվականներից մտած մի լավ տերմին կա, որ մարդուն բնորոշում են, ասում են մերկ կապիկ, այսինքն մազածածկույթ ունեցող կապիկի տեսակ, հա։ Կենսաբանորեն մենք հոմինիդների ընտանիքի մի տեսակ ենք։ Հոմինիդները դրանք մարդանման կապիկներն են։ Հա, այդ մեր էգոցենտրիզմը, որ մենք այդ բոլոր կապիկներին խմբավորել ենք մի ուրեմն ընտանիքի մեջ եւ նրանց անվանել ենք մարդանման կապիկներ, հա, այդ նույն սկզբունքով կարելի ասել, ոչ թե մարդանման կապիկներ, այլ շիմպանզեանման կապիկներ, հա, եթե շիմպանզները ուրեմն դասակարգումով զբաղվեին կենդանական աշխարհի, բայց ըստ էության մենք բոլորս հոմինիդներ ենք։ Եվ այո, մեր նմանությունը կենդանական աշխարհում ամենամեծ նման այլ կենսաբանական տեսակը այս պահի դրությամբ շիմպանզեն է, որի հետ մեր գենոմի նմանությունը նույնիսկ 98%-ից ավել է հիմա։ Այնտեղ ասում են մինչև 99% է։ Տեսեք, երբ որ մենք ասում ենք, որ մարդը առաջացել է կապիկից, հա, մենք իհարկե նկատի ունենք, որ մարդը եւ շիմպանզեն ունեցել են ընդհանուր նախնի։ Եվ այդ ընդհանուր նախնին ապրել է մոտավորապես 7 միլիոն տարի առաջ, որից հետո ճյուղավորումը, ինչպես ասեցի, սկսվել է։ Շատ հետաքրքիր է, որ շիմպանզեի էվոլյուցիան մենք գրեթե ոչ մի բան չգիտենք, որովհետև գրեթե ոչ մեկ դրանով չի զբաղվել։ Միայն վերջին երկու տասնամյակում են, որ սկսել են շատ, մենք էգոցենտրիկ ենք, մենք այո, շատ մենք ենք, շատ կենսաբաններ, հնիաբաններ սկսեցին նաև հետաքրքրվել, օրինակ, այլ մարդանման կապիկների էվոլյուցիայով, որտեղ միշտ մեզ հետաքրքրել են մարդու կամ հոմոյի, ուրեմն, այդ ցեղի այլ տեսակների բրացոները, դրանք ենք ավելի լավ ուսումնասիրել, բայց գրեթե ոչ մի բան չգիտենք մյուս տեսակների մասին։ Հազար ներողություն, ուղղակի խոսացիք այդ մարդու բրացոների մասին։ Կարդացել եմ եւ լսել եմ տեսակետ, որ այնինչ որ մենք ունենք այսօր կապված մարդու հետ, այսպես ասենք, ամբողջական չէ։ Բնականաբար։ Եվ ըստ այդմ չկա բավարար ապացույց այն բառերի, որ դուք հենց նոր ասացիք, համաձայն եք թե չէ, եւ ինչպես կհակադարձեմ։ Ապացույց ինչին, որ մարդը եւ շիմպանզեն ունեցան ընդհանուր նախնի։ Այսինքն մարդու, այսպես ասենք, նախնադարյան տեսակից մինչեւ արդի, հա, սապիենս տեսակը հասնելը ճանապարհը մեզ հստակ պարզ չէ։ Տեսեք, այդ ճանապարհը հստակեցնելու ըստ էության ժամանակակից երկու մեթոդներ կան, որոնք լայն օրեն կիրառվում են։ Առաջին մեթոդը իհարկե այդ բրացոների ուսումնասիրությունն է։ Կան ոչ թե տասնյակ, այլ հարյուրավոր բրացոներ, որոնք ձեզ ցույց են տալիս ժամանակային տարբեր շերտերի մեջ գտնված բրացոների մասին է խոսքը, թե ոնց է աստիճանաբար փոփոխվել։ Ոնա գանգի կառուցվածքը, հա։ Եթե դուք գնում եք յետ, օրինակ 3 միլիոն տարի առաջ, նայում եք ավստրոլոպիտեկի գանգի կառուցվածքը, եւ հետո աստիճանաբար համեմատում եք ամեն մի քանի 100,000 տարվա շերտերում հայտնաբերված գանգի տեսակներ, որոնք բոլորը դասվում են Homo, ուրեմն ցեղի մեջ, այսինքն նրանք նույնպես Homo ցեղի ներկայացուցիչներ են եղել, հա։ Ավստրոլոպիտեկի մասին չի խոսք, այլ ասենք Homo erectus-ը եւ այլն եւ այլն, հա։ Մենք տեսնում ենք աստիճանական փոփոխություն, օրինակի համար գանգի կառուցվածքը ուսումնասիրելուց տեսնում ենք, թե ոնց է սկսվում գանգի կառուցվածքի փոփոխությունը մեծացման հաշվին, ուրեմն խորոչը
մեծանում է, այսինքն խոսում են մասին, որ որոշակի ժամանակահատվածում մոտապես 2.5 միլիոն տարի առաջ սկսել է ուղեղի մեծացում։ Այո։ Եվ հասել է արդեն օրինակ 120, 150, 200 հազար տարվա այն գանգերը, որոնք արդեն կան, որոնք նույն չափս ունեն ինչ որ հիմիկվա։ Մարդու ուրեմն կանգ, այսինքն առաջի շխտան ուրեմն ապացույցների կապ ունի կառուցվածքների հետ, որը ոսկորներով է նայում։ Երկրորդ շխտան ապացույցների վերջին 20 տարվա ընթացքում այդ գենոմային հսկայական ինֆորմացիան է, որը մենք ունենք, որովհետև մի բան է նայել ոսկորներին, շատ լավ, բայց մի բան է անջատել ոսկորներից ԴՆԹ-ը եւ համեմատել ԴՆԹ-ների նմանությունը իրար հետ եւ ներկա մարդու հետ։ Երբ որ դուք գիտեք, թե ինչ արագությամբ են այդ փոփոխությունները կուտակվում ԴՆԹ-ի մեջ, իսկ մենք գիտենք ինչ արագությամբ է, օրինակ, համար հոմո ցեղի մոտ այդ արագությունները կուտակվում, ինչ արագությամբ է դա կուտակվում շիմպանզեների մոտ եւ այլն, դուք կարող եք հաշվել օրինակի համար, թե տվյալ ԴՆԹ-ի ուրեմն կրողը երբ է եղել։ Եվ հետո տեսնել, եթե դուք գտնում եք բրացո, որը ավելի մոտ է մեզ ժամանակային տեսակետից, այնտեղ քանակը, օրինակ, նույն մուտացիաները ավելի քիչ պետք է լինի փոփոխությունների մեր համեմատ։ Եվ դուք աստիճանաբար այդ փոփոխությունները գրանցելով, համեմատելով նույն այդ ոսկորների տվյալների հետ, ստանում եք այն պատկերը, քարտեզը, այսպես ասած, ծառը, հա, որը ձեզ տալիս է ընդհանուր պատկերացում հոմո ցեղի բոլոր տեսակների, այդ թվում եւ մարդու մասին։ Այստեղ շատ կարեւոր է մի բան իմանալ, որ այդ ծառը, այսպես դասական ծառի տեսք չունի, այսինքն մեկ բունչի տարբեր ճյուղերով, հա, այնտեղ բազմաթիվ ճյուղավորումներ կան, ինքը ավելի շատ թփի է նման, եւ արդյունքում մենք ունենք այսօր միայն մեկ ընդհանրը պահպանված տեսակ, դա մարդ տեսակն է, մարդ, բանական մարդը, Homo sapiens sapiens-ն է, մնացած բոլոր ճյուղերը ժամանակին մտել են փակուղի եւ վերացել են, նույն Homo neanderthalensis-ը, նույն դենիսովյան մարդը, կամ շատ ավելի վաղ, չգիտեմ, նույն Homo erectus-ը եւ այլն, հա, սրանք արդեն վերացած ենթատեսակներ են։ Ինչն է պատճառը եղել նրանց վերանալու, բազմաթիվ վարկածներ կան ամեն մի տեսակի համար առանձին վերցրած։ Վարկածներ կան, օրինակ, նույն Homo neanderthalensis-ի հետ կապված։ Homo neanderthalensis-ը եւ Homo sapiens-ը այսօրվա, հա, նրանք գրեթե միևնույն ժամանակ ապրած տեսակներ են։ Ըստ իմ լսած վարկածի տարալուծվել է փաստացի։ Այո, կարող է տարալուծված լինել, որովհետեւ մենք մեր գենոմում գոնե եվրոպոիդները ունեն որոշակի ուրեմն հաջորդականությունները տարերի, որոնք մենք վերցրել ենք նեանդերտալցուց։ Հետևաբար սա խոսում են մասին, որ ինչ որ էտապներում խաչասերում տեղի ունեցել այդ երկու տարբեր տեսակների միջև, որոնք արտաքնապես իրականում իրարից գրեթե չեն էլ տարբերվել։ Հա, բայց միգուցե նաև վերացել է մրցակցության առումով, որ դա տարալուծվել է, մեկը մյուսին ուղակի վերացրել է նոր արիալ գրավման հետևանքով, հա, որովհետև Homo sapiens-ը ըստ էության Աֆրիկայից դուրս եկած եւ հետագայում Ասիան եւ Եվրոպան գրաված տեսակն է, իսկ երբ որ նա եկավ Եվրոպա, նա տեսա, որ օփ, այստեղ արդեն կան ինչ որ իմ նման տեսակներ, եւ բնական է ինչ որ մրցակցություն սկսվեց նրանց մեջ նույն տարածքի համար, սննդի համար եւ այլն։ Այն ինչ որ մենք տեսնում ենք հիմա, երկրները իրար հետ մրցակցում են եւ շատ դեպքերում նաեւ մեկը մյուսին ոչնչացնում են, հա, և դժբախտությունը մեր տեսակի այն է, որ մենք ըստ էության չունենք այլ մոտ տեսակներ կենսաբանական, որոնց հետ օրինակի համար կարող ենք խաչասրվել եւ սերունդ տալ։ Իսկ դա խոսում է այն մասին, որ ամեն դեպքում կենսաբանորեն այս տեսակը բավական թույլ է բազմազանության առումով։ Այս վարկածը միգուցե շատերի համար այսպես շատ անտրամաբանական թվակամ ընդունելի չէ, բայց դա այնի ինչ որ կա։ Վերջին մեզ մոտ տեսակը, որը դասվում է Homo, եղել է Homo florescens-ը, կարճ գաճաճ մարդիկ, որոնք ապրել են Ինդոնեզիայում, եւ իրենք մոտավորապես 13-14 հազար տարի առաջ նրանք դեռևս եղել են, որտեղ գտել են ոսկորներ, բայց նրանց հետաքրքիր է մորֆոլոգիան, կառուցվածքը, նույնիսկ գանգի մեծությունը, որ նայում եք, նրանք շատ-շատ ավելի հետամնաց են եղել։ Եվ նույնիսկ երկար ժամանակ, երբ որ գտան այդ բրացունները, բանավեճ կար, արդյոք նրանց կարելի ընդհանրապես հոմոյ համարել։ Ահա։ Չնայած իրանք ունեին հոմոյին բնորոշ օրինակի համար որոշակի մշակութային ժառանգություններ, գործիքներ եւ այլն եւ այլն, բայց նրանք էլ վերացան։ 13-14 հազար տարվանից ավելի նոր բրացուներ չեն գտնվել։ Այսինքն եղել է ժամանակաշրջան, երբ որ մարդը, բանական մարդը ապրել է այլ տեսակների հետ միասին, միևնույն հատվածում, միևնույն արեալում։ Եվ այս առումով իհարկե շատ հետաքրքիր կլներ, միգուցե նաև շատ
տրագեդիկ լիներ մարդու պատմությունը, եթե հիմա էլ լինեին այլ մարդու տեսակներ։ Դու պատկերացեք, եթե ռասայական խտրականություններ կան միևնույն տեսակի ներսում, ինչպիսի խտրականություններ կարող էին լինել երկու տարբեր տեսակների միջև, չէ՞, կարային ասեին, չգիտեմ, դու նեանդերտալցի ես, ուրեմն, չգիտեմ, դու երբեք իշխանություն չպետք է ունենաս, օրինակ, կամ մեզ ծառայ ես։ Կլիներ հաստատ։ Հավանաբար։ Ես, քանի որ մեր հաղորդումը կոչվում է հակառասպել և մեր նպատակն է բացահայտել շատ բաներ, չգիտեմ, ծանոթ եք թե չէ նման վարկածին, բայց YouTube-ում և որոշ, այսպես ասեմ, ռուսական հեռուստաալիքներով եմ ես տեսել, այն վարկածը, որ մարդու ուղեղը շատ արագ է սկսել զարգանալ։ Դա ոչ մի ձև չի տեղավորվում ոչ մի, այսպես ասենք, խելքի մոտ վարկածի մեջ, և ըստ այդմ առաջ է քաշվում ինչ-որ այլ ընտրանքային վարկածներ, չգիտեմ, սկսած այլ մոլորակային գեների հետ, ծանոթ եք ընդհանրապես նման վարկածին, հա, այսպես բոլե կոնտակտ կոչված, ինչպես կմեկնաբանեք։ Ինչ-որ այլ մոլորակայների հետ կոնտակտ, վերջում այլ մոլորակայները եկել են, խաչասրվել են և իրենց բանը։ Գիտեք ինչ, ընդհանրապես կարծում եմ, գիտության մեջ հատկապես ամենա տրամաբանական մեթոդաբանություն իրանից ենթադրում է, որ պետք է ընտրել, եթե համարժեք վարկածներ կան, կոնե պետք է ընտրել են վարկածը, որ ամենա մինիմալիստականն է։ Այո։ Մեն Օկամիի, կարծեմ, բան են, չէ, ասում նրան, Օկամիի ածելի։ Այդ սկզբունքը, այսինքն, եթե դուք ունեք համարժեք վարկածներ, ընտրեք այն վարկածը, որ ամենա մինիմալն է, ավելորդ քայլ չի պահանջում։ Բայց այստեղ մի անգամից ես այսպես մի քայլ հետ կկանգնեմ ու կասեմ, որ այն ինչ որ դուք ասացիք, իհարկե համարժեք վարկած չի էվոլյուցիային, որտեղ էվոլյուցիան դա վարկած չի, այլ գիտական փաստերով հարուստ տեսություն է, ի տարբերություն նրա, ինչ որ դուք ասացիք։ Նախ պնդում եմ, որ ուղեղը շատ արագ է զարգացել, սա կարծում եմ բավականին սխալ պնդում է, որովհետև այդ արագ հասկացությունը իրական շատ հարաբերական է։ Արագ ինչի հանդեպ արագ։ Էվոլյուցիան մարդու տևել է միլիոնավոր տարիներ։ Գլխուղեղի կոնկրետ զանգվածի մեծացումը հատկապես սկսվել է մոտավորապես 2.5 միլիոն տարի առաջ, եւ ըստ էության այդ պրոցեսը 2.5 միլիոն տարի տևել է։ Շատ կարևոր է հասկանալ մի բան, որ կենսաբանության մեջ կտրուկ ցածկերը դրանք կարող են տեղ ունենալ։ Երկար ժամանակ համարում էին նույն Դարվինը, համարում էր, որ կտրուկ ցածկերը դրանք շատ քիչ հավանական երևույթներ են կամ ընդհանրապես չեն հանդիպում, այլ աստիճանական փոփոխություններ են լինում։ Բայց մենք հիմա գիտենք, որ կտրուկ ցածկեր կարող են դինել, եւ այդ կտրուկ ցածկերը պայմանավորված են հիմնականում այնպիսի մուտացիաներով, որոնք բերում են նրան, որ ամբողջ խումբ գեների, օրինակի համար, աշխատանքն է միանգամից փոխվում, ոչ թե մեկ գենի, այլ ենթադրենք մեկ գենը, որը կարևոր ռեգուլյատոր է հարյուրավոր այլ գեների, մուտացիա եղավ այդ մեկ գենում, արդյունքը բերեցնա, որ այդ ամբողջ 100 գեների ակտիվությունը կտրուկ կամ աճեց կամ հակառակը նվազեց, և սա ըստ էության ֆենոտիպորեն շատ կտրուկ կարող է արտահայտվել։ Այդպիսի մի քանի մուտացիաներ այսօր հայտնաբերվել են, որոնք ենթադրվում է, որ կապված են գլխուղեղի չափսի մեծացման հետ։ Դրանք ենթադրություններ են, այսինքն կան այդ մուտացիաները, հայտնի են, երբ որ դուք համապատասխան եք շիմպանզեի հետ, իրա գենոմում դուք տեսնում եք այդ մուտացիաները չկան, եւ երբ որ դուք գիտեք, որ այդ գենի գործառույթը, օրինակ կարգավորիչ գործառույթը, եւ կապված է այնպիսի տասնյակ այլ գեների հետ, որոնք ուղեղի կառուցվածքի ինչ որ հատկանիշներ են պայմանում, դուք միանգամից ենթադրում եք, որ ահա այս փոփոխությունը շատ հավանական է, ազդել է։ Բայց այստեղ շատ ավելի կարևոր է ինձ համար, որպես կենսաբանի, ոչ թե այն, թե որ մուտացիաներն են ազդել, այլ շատ երկրորդական հարցեր են, որտեղ անպայման այդ մուտացիաները միշտ լինում են, այլ շատ կարևոր է, թե ինչպիսի միջավայրի գործոններ են եղել, որոնք ամրագրել են այդ մուտացիան, որտեղ մուտացիան միշտ կա, բայց դրա համար հարմար պայման է պետք միջավայրի, որպեսզի այդ մուտացիան ամրագրվի այդ պայմաններում։ Գլխուղեղի մեծացումը չէր կարող տեղի ունենալ, եթե օրինակի համար միջավայրում չլներ անհրաժեշտ քանակի սնունդ, որը կապահովեր անհրաժեշտ քանակի էներգիա գլխուղեղի համար։ Որտեղ մենք գիտենք, որ լսել, որ մսակիրությունն էլ նպաստել է դեր։ Բնականաբար, որովհետև սպիտակուցներով կամ էներգիայով հարուստ ցանկացած սնունդ պետք է նպաստել դրան։ Երբ որ դուք ունեք էներգատար մի օրգան, իսկ ուղեղը մարդու ամենաէներգատար օրգանն է, եւ այդ օրգանը աստիճանաբար աճում է, նշանակում է, որ դուք պետք է ունենաք հավելյալ սնունդ,
որը կապահովի այդ գլխուղեղի աճի պահանջները, մսակերությունը դրանցից մեկն է, սննդի բազմազանությունը ընդհանրապես, տեսեք, շատ կարևոր է, թե ինչու մարդը անցավ, օրինակի համար, բիպետալիզմի, այսինքն երկու ոտքի վրա քայլելուն, պատճառներից մեկը, վարկածներից մեկը, ենթադրում են, որ ուղիղ դա կապ ուներ նաև ջրային միջավայրից սնունդ վերցնելու հետ, նրանք սկսեցին լողալ, իսկ դրա համար շատ կարևոր էր այդ երկու վերջույթներով ուրեմն քայլելուն, անցնելու պրոցեսը նաև, նաև շատ կարևոր պրոցեսներից մեկն է, օրինակ, համար հենց սնունդի օգտագործման ձևը, օրինակ, մի բան է հում միս ուտել, դրա էներգետիկ արժեքը լրիվ այլ է, մի բան է ուտել էփված միս, դրա էներգետիկ արժեքը լրիվ այլ է, այն առումով է այլ, որ էփված միսը մարսելու համար դու շատ ավելի քիչ էներգիա ծախսում, խնայում ես էներգիան, որը կարաս հետո վերաբաշխես օրգանիզմի մեջ այլ ուրեմն օրգանների համար։ Այսինքն այս միջավայրի պայմանները ուսումնասիրել, այդ թվում եւ նաեւ մարդու վարքը, հա, օրինակ 100 հազարավոր տարիներ, շատ կարևոր է հասկանալու համար, թե ինչպես եղավ, որ գլխուղեղը մեծացավ։ Այսինքն նման բաները ամրագրելու համար 1, 2, 3 գործոնը քիչ, այսինքն տասնյակ, երևի 100-ավոր գործոն։ Եվ երբ որ մենք ասում ենք, այ ինչու կապիկը շիմպանզեն այսօր մարդ չի դառնում, հա, պետք է հասկանանք, որ միջավայրի այդ կոմպլեքս բոլոր մուլտիֆակտորյալ գործոնները շիմպանզեի համար այլ են, այն մարդու համար, որ այդ ճանապարհով սկսեց եւ հասավ մեզ, լրիվ այլ են եղել։ Հնարավոր է մի այնպիսի կոմպլեքս միջավայր վաղը լինի շիմպանզեի համար եւ միլիոնավոր տարիներ հետո նայել որևէ մի բանական, շատ ավելի բանական տեսակ լինի, քան հիմա է։ Չնայած ակնհայտ է, որ շիմպանզեն էլ ունի բանականություն, այսինքն էգոցենտրիզմի մարդու այդ բանը, որ մենակ մարդն է բանական տեսակ, սա էլ շատ-շատ սխալ է։ Ավելին ասեմ, որ նույնիսկ շիմպանզեների մոտ կա բարոյականություն։ Այն ինչ որ մարդը երկար ժամանակ համարում են միայն իրեն բնորոշ հատկանիշ, որ օրինակ մարդն է, որ արդարության զգացում ունի, այդպիսի բան չկա, մենակ մարդը չի, որ արդարության զգացում ունի։ Շատ պարզ մի հատ օրինակ ձեզ պատմեմ, շատ հասարակ էքսպերիմենտ էին արել, երկու շիմպանզեների վանդակներում դրել էին, իրար տեսնում էին, իրարից անջատված էին, հա, կոնկրետ ինչ որ գործ անելու համար երկու շիմպանզեների նույն գործը վարձատրում էին, վարձատրում էին շիմպանզեի համար սիրած խաղողով, որովհետև քաղցրեր, իրենք սիրում են այդ խաղողը։ Հետո մի վանդակի մեջ գտնվող շիմպանզեին սկսեցին վարձատրել ոչ թե խաղողով, այլ կարծեմ ինչ-որ բանջարեղենով, որը քաղցր չի, հա։ Այդ շիմպանզեն, որը տեսա, որ իր անգերոջը շարունակում են վարձատրել խաղողով, իսկ իրան չէ, սկսեց այդ գործը չանել, նախ սկսեց չանել, երկրորդն էլ հետո սկսեց վրթովել, որ այդ ինչու դուք ինձ վարձատրում եք վատ բանով, իսկ իմ հարևան շիմպանզեին, որին ես տեսնում եմ, վարձատրում եք լավ, ուրեմն, բանով, խաղողով։ Այսինքն այս արդարության զգացումը կամ անարդարության զգացումը, հա, կենթանիներն էլ բնորոշ։ Մեզ մոտ ընդունված է համարել, որ դա ավելի շատ բարձր գաղափարական, այսինքն վերևից է ներքև գալի, փաստորեն ինքը ավելի շատ կենսաբանական նշան։ Բնականաբար շատ վարքային, եւ հետո է ստացել գաղափարական ձևավորում։ Իհարկե շատ վարքային գործառույթներ, շատ վարքային այսպես հատկանիշների արմատները շատ խորը են, կենսաբանական են, հա, նույնիսկ օրինակ համար ամոթի զգացումը շիմպանզեներին էլի բնորոշ է, ամոթի զգացումը։ Մի հատ այդպիսի օրինակ կար, շատ հետաքրքիր, Դևալը, անտրոպոլոգ է ինքը, ավելի ճիշտ պրիմատոլոգ է, հա, Դևալը մի հատ հիանալի գիրք ունի գրած, կոչվում է «Բարոյականության ակունքները», հա, ու ինքը այնտեղ բազմաթիվ այդպիսի դեպքեր է պատմում, եւ պատմում է, թե ոնց ժամանակին, կարծեմ Ամստերդամի, ուրեմն, կենթանաբանական այգուի պրիմատոլոգներից մեկին իր շիմպանզեն, որի հետ ինքը տարիներ աշխատել է, փոքր տարիքից մեծացրել է, ինչ որ պատահական պատճառով կծեց մատը, անցան տարիներ, այդ մարդը գնաց ուրիշ տեղ աշխատանքի, կարծեմ Միացյալ Նահանգներ, 10 տարի հետո վերադարձավ, շիմպանզեն ոչ միայն ճանաչեց, որովհետեւ տարիներով իրար հետ են եղել, ինքը հենց նայեց առաջինը մատին, կծած ու աչքերը այսպես փակեց ու թաքնվեց, հիշելով, որ ինքը վատ բան է արել։ Այսպիսի բազմաթիվ օրինակներ կան, հա, սա շատ կարևոր է հասկանալ, որպեսզի եւ մեր հերոստատիտողը եւ ռադիո կնդիրը հասկանա, որ ոչ մի վատ բան չկա լինել պրիմատ, հա, եւ առավել եւս մեր շատ-շատ սկզբունքները եւ մեր վարքի շատ, ուրեմն, դրսեւորումները գալիս են շատ խոր անցյալից։ Եթե այդ նույն բաները ունեն շիմպանզեները, շատ հավանական է այդ նույն բաները եղել են նաեւ մեր եւ շիմպանզեի ընդհանուր նախնիի մոտ, որը հետագայում ժառանգվել է եւ մեզ, եւ շիմպանզեին։
Շատ լավ, այսպիսի հարց, որ ես պարզապես առանձնացրել եմ, հա, այն բոլոր, այսպես ասենք, խոսակցությունները, առասպելները, որոնք էվոլյուցիայի շուրջ են պտտվում, այ մենք խոսեցինք նաև ուղեղի զարգացվածության, հա, փուլերի մասին, էվոլյուցիան, այսպիսի հարց են շատ հաճախ տալիս, էվոլյուցիան ավարտվել է, հա, մենք կանք այն ինչ որ կանք եւ չենք փոխվելու, թե մենք թե կենդանները։ Իսկ էվոլյուցիան չի կարող ավարտվել, որովհետև դա անընդհատ process է, այսինքն անընդհատ, հիմա ես ձեզ հետ խոսում եմ, դուք ինձ լսում եք, եւ ձեր եւ իմ օրգանիզմում անընդհատ փոփոխություններ են տեղի ունենում այդ գենոմ կոչվածի մեջ, անընդհատ ինչ որ մի տար սխալման ուրիշ տեղը գրվում եւ հակառակը, հա, ուրիշ բան, որ այդ տարերից ոման կարան մեզ հետո օգուտ տան փոփոխություններ, կարան ընդհանրապես ոչ մի ձևով չանդրադառնան եւ նույնիսկ չժառանգվեն հաջորդ սերունդներին, բայց այս process-ը անընդհատ է։ Ամենաշատ հասարակ պարզ օրինակը, թե ոնց է մարդ բանական մարդու մոտ էվոլյուցիան շարունակվում, հա, կաթի նկատմամբ, այդ դասական օրինակը դասագրքերում էլ կա, հա, կաթի նկատմամբ մեր զգայունությունը, բոլոր կաթնասունները, հա, այդ թվում եւ մարդը, որպես կանոն, երբ որ կրծքից այլևս չեն սնվում, հա, իրենց մոտ, ուրեմն, լակտոզը ճեղքող, ուրեմն, ферմենտի սինթեզը այլևս դադարում է, որտեվ դրա նպատակը այլևս չկա, եթե դու չես սնվում մի բանով, որով էլ երբես չես սնվելու, հա, մոտավորապես մի քանի հազար տարի առաջ կենտրոնական Եվրոպայի, համարվում է Հունգարիայի այդ հատվածում, ոչ թե առաջացավ, այլ ամրագրվեց մի մուտացիա, որը բերեց նրան, որ մարդիկ սկսեցին սնվել, մարսել կաթը։ Ինչու, ոնց, այդ մուտացիան անդադար է եղել բոլորի մոտ, եւ Աֆրիկայում, եւ Ասիայում, եւ Ամերիկայում, հա, բայց այն մարդիկ, որոնք սկսեցին կաթը իրան սնդամետրիկի մեջ օգտագործել, խոսքը իհարկե կովի կաթի, չգիտեմ, այծի, ոչխարի եւ այլն, հա, այդ մարդկանց մոտ, որը մուտացիան միշտ պատահական ինչ որ հաճախությամբ լինում էր, այդ մուտացիան նրանց սկսեց առավելություն տալ։ Այո։ Նրանք կաթը սկսեցին ավելի լավ սնվել, կաթը իհարկե շատ հարուստ էներգիայով, սպիտակուցներով սնունդ է, բնական է դա տալիս է առավելություն, եւ այդ մուտացիան հազարավոր տարիների ընթացքում ամրագրվեց։ Եվ այսօր մենք ունենք մի իրավիճակ, երբ որ կենտրոնական Եվրոպայի, այդ թվում նաեւ միջերկրածովյան ավազանի ժողովուրդների մոտ, այդ թվում եւ հայերի, մեծամասնությունը այդ մուտացիայի կրողներն են, իսկ օրինակ չինացիները, աֆրիկացիները, ամերիկացիները, որոնք անցել են կաթի սնդամթերքին, բայց շատ ավելի ուշ փուլերում արդեն, իրենք այդ մուտացիան կամ չունեն, կամ շատ քիչ հաճախությամբ է հանդիպում։ Այդինքն, տեսեք, ես ցույց եմ տալիս մի օրինակ, երբ որ այդ մուտացիաները անընդհատ կան պոպուլյացիայում, բայց բավական է մի պայման դուք փոխեք, այդ մուտացիան կարող է միանգամից առավելություն տալ ձեզ, եւ հետեւաբար մի քանի հազար տարվա ընթացքում պոպուլյացիան ինքը գերակշռող կդառնա, որովհետև նրանք, որոնք այդ մուտացիայի կրողներն էին, նրանք ավելի լավ էին սնվում բնականաբար, ավելի շատ, ինչ ա դա նշանակում, ավելի շատ սերունդ էին տալիս։ Այո։ Եվ վերջ, այդպես ամրագրվում էր, այդ մուտացիան փոխազդեցվում էր մեկ սերունդից մյուսին։ Դարվինը ինքը հերքել էր տեսությունը։ Ես նման ինչ որ ինֆորմացիա չունեմ, գիտեք ինչ, այդպիսի բան ասողները ընդհանրապես երբեք Դարվինի ոչ միայն տեսակներից ակում աշխատությունը չեն կարդացել, այլ նաև բնականաբար տասնյակ իր մյուս աշխատություններ։ Շատերը կարծում են Դարվինը մի հատ գրել է տեսակների ծագում գիրքը եւ դրանով իր կյանքը ավարտվել է։ Ինքը տասնյակ աշխատություններ ունի գրքերի տեսքով, հոդվածների տեսքով եւ տրամաբանական շարունակությունները կան իր հիմնական տեսակների ծագման եւ բոլոր այդ աշխատությունները այդ գիծը շարունակվում է։ Գիտեք ինչ, բազմաթիվ այդպիսի վարկածներ կարա կարդակ տարբեր կայքի, տարբեր կարգի կայքերում, հա, օրինակ համար այնտեղ տարիներ առաջ նորից մի հաղորդման էի պատրաստվում, տեսել է, որ ասում են, որ այ Դարվինը իր մահվան պահին, իր խնամակալին, թե ում ասել է, որ ես փոշմանել եմ, որ ես այդ տեսությունն եմ անա։ Այս ձևի աբսուրդները, գիտեք ինչ, էական չի Դարվինը փոշմանել էր, թե չէ, եթե այդպիսի բանը համարենք, որ իրականություն է եղել, էական չի։ Էականն է, որ Դարվինի աշխատությունից 150 տարի հետո էլ հազարավոր գիտական փաստեր կան, ռացոներից սկսած միջև վերջացած արդեն այդ մոլեկուլի մակարդակով, որոնք ցույց են տալիս, որ էվոլյուցիան դա իրողություն է, ուզում եք դա ընդունել թե չէ, դա կա։ Եվ հասկանում եք, էվոլյուցիան առաջ ընթացը գենետիկայի ոլորտում նույնպես, չէ, եկավ եւս մեկ անգամ ապացուցելու տեսություն։ Տեսեք, Դարվինի տեսության մեջ կային անճշգրտություններ, եւ բնականաբար, որտեղ Դարվին
Դարվինի ամենամեծ դժբախտություններից մեկը նա էր, որ նա ծանոթ չէր իր ժամանակակից մեկ այլ հանճարեղ, գիտնական չէ անվանի, բայց հանճարեղ մի անհատին, Գրեգորի Մենդելին, որը դասական գենետիկայի ստեղծողն էր, կրոնական էր Չեխիայում, բայց դասական գենետիկան ստեղծեց, եւ եթե նա Դարվինը ճանաչեր դասական գենետիկան, իմանար դասական գենետիկան, նա շատ այլ ավելի հիմնավոր կկարողանար իր աշխատությունները ձևակերպել, նրանք նույն ժամանակում են ապրել, բայց մեկը մյուսի մասին ամենայն հավանականությամբ ոչ մի չի իմացել, բայց ինտերնետ չկար, հա, բայց մեկ այդ անճշգրտությունները հետևանքն են նրա, որ ուղղակի այդ ժամանակաշրջանում ինֆորմացիան բավականին քիչ է եղել ընդհանրապես կենսաբանության բնագավառում եւ մասնավորապես իհարկե լաբորատոր հետազոտությունների ահռելի այդ ժառանգությունը չի եղել, ինչ որ մենք հիմա ունենք։ Եվ տեսությունը ինքը կենթանի տեսություն է, այսինքն ինքը անընդհատ կարող է փոխվել, ավելացումներ լինել, ճշգրտումներ լինել, եւ դա նորմալ է։ Դրանով է տեսությունը գիտական տարբերվում դոգմայից։ Իսկ թվում է հաճախ մարդիկ տեսություն բառը մի քիչ շփոթեցնում է, շփոթում են տեսություն բառը վարկած կա այդպիսի մոլորություն, որ ասում են, դե սա տեսություն է։ Ընդհանրը, հա։ Ընդհանրը տեսություն է, հա։ Դե այդտեղ էլ պետք է շատ հստակ տարանջատել, ինչ է գիտական տեսությունը եւ ինչ են ինչ որ այլ տեսություն, տեսության ձևերը, հա։ Գիտական տեսությունը բնականաբար հիմնվում է, նախ ձևակերպվում է եւ հիմնվում է գույություն ունեցող գիտական փաստարկների, գիտական ապացույցների վրա։ Գիտեք ինչ, եթե երբևէ որևէ մեկը կամ գիտնականների խումբը կարողանա այլ փաստերի վրա ապացուցել կամ ձևակերպել լրիվ այլ մի տեսություն, որը շատ ավելի լավ եւ ավելի հեշտ մինիմալ տարբերակով կբացատրի այն ամենը, ինչ որ մենք կա կյանքի հետ կապված, դա կլինի նոր տեսություն։ Եվ կասենք, որ գիտեք ինչ, էվոլյուցիայի տեսության ժամանակա շրջանը ավարտվեց։ Դա շատ նորմալ է գիտության մեջ, բայց միչեվ այս պահը ոչ մեկ դա չի արել եւ իմ անձնական կարծիքով երբեք էլ չի լինի, որովհետև էվալյուացիոն տեսությունը ոչ թե ինքը շատ գեղեցիկ է կամ ես իրան շատ սիրում եմ, այլ նա ամենամինիմալիստական տեսությունն է, որով կարելի է բացատրել այն ամբողջ process-ները, որոնք կապ ունեն կյանքի հետ։ Բավական է, տեսեք, շատ պարզ մի օրինակ բերեմ, բավական է դուք միջավայրում, որտեղ չկա կյանք, ունենաք մի մոլեկուլ, որը կարող է ինքնա վերարտադրվել, հենց ինձ ոչ մի բանից կյանք առաջացավ, հա, այդ տեսեք, նախ էվոլյուցիոն տեսությունը դրա հետ ոչ մի կապ չունի, կյանքի առաջացումը եւ էվոլյուցիոն տեսությունը սրանք իրար հետ շատ տարանջատված բաներ են, դրա համար ես ասում եմ, բավական է ունենալ մեկ մոլեկուլ, էական չի ինչ մոլեկուլա, որը կարող է ինքն իրան վերարտադրել, այո, եւ այդ վերարտադրման process-ը բացարձակ ճշգրիտ process չի, այսինքն վերարտադրման ընթացքում կարող է մի հատ սխալ լինել, որի արդյունքում կամ այդ վերարտադրումը ավելի կլավանա կամ ավելի կվատանա։ Հենց դուք ես ռեպլիկոնը, ինքնավերարտադրվող միավորը ունեցաք, էվոլյուցիան սկսվում է։ Եվ էվոլյուցիոն տեսությունը այդ առումով համատիեզերական է։ Ուզում եմ դա լինի երկրագնդի վրա, թե ինչ որ մի հատ կապա մոլորակի վրա, հա, եթե կա այդ ռեպլիկոնը, ընդդեմ կա էվոլյուցիա։ Էական չի արդեն այդ մոլեկուլը ինչ մոլեկուլ է։ Իսկ ինչ վերաբերում է, թե կյանքը ոնց է առաջացել, բազմաթիվ վարկածներ կան, ուզում եմ ասել տեսությունը ինձ բանալիցի, բազմաթիվ վարկածներ կան, հա, թե ոնց կարող էր առաջանալ կյանքը, ես չգիտեմ վարկածներից որ մեկը ճիշտ կլինի կամ միգուցե լրիվ այլ վարկած վերջում պարզվի, հա, բայց սա գիտական հետազոտության թեմա է եւ իհարկե այստեղ խնդիր կա, որովհետեւ այդ process-ը վերարտադրելը շատ դժվար է այն առումով, որ մենք չգիտենք մոտավորապես սրանից 3.9 միլիարդ տարի առաջ ինչ պայմաններ են եղել երկրագնդի վրա, մեր մոլորակի վրա, բայց կարող ենք հաստատ մի բան ասել, որ պայմանները այնպիսին են եղել, որ այդ կյանքը առաջացել է, եւ ամենայն հավանականությամբ ուղղակի ես ենթադրում եմ, որ այդ կյանքը չի առաջացել մեկ անգամ, այդ կյանքը առաջացել է բազմաթիվ անգամներ, եւ այն ինչ որ մենք հիմա տեսնում ենք, այդ բազմաթիվ անգամներից մեկի ճյուղն է, որը հասել է մեզ, բայց կարանք հաստատ ասենք մի բան, որ արդեն 3 միլիարդ 900 միլիոն տարի առաջ սա ամենահին հիմա ժամանակաշրջանն է համարվում, որ կյանքը արդեն այնտեղ կար, հա, հավանաբար պայմանները այնպիսի կայուն են եղել, որ արդեն այդ գոնե մեկ առաջացած կյանքը կարողացել է անդադ վերարտադրվել
եւ այդ ամբողջ բազմազանությունը ստեղծել 3 միլիարդ 900 միլիոն տարվա ընթացքում։ Եվ ըստ էության մոլորակը բավական երիտասարդ էր այն ժամանակ։ Եթե մեր երկրագունդը առաջացել է մոտ 4.5 միլիարդ տարի առաջ, մոլորակը ընդհանրապես 600 միլիոն տարեկան էր եւ արդեն կյանք առաջացավ։ Սա շատ քիչ հանդիպող դեպք է, թե չէ, սա էլ քննարկման առարկա է, բայց ամեն դեպքում ես հակված եմ համարելու, որ կյանքը որպես ձև, հա, մատերիայի ձև, ինքը դիեզերքի զարգացման էտապներից մեկն է։ Այսինքն դիեզերքի մեջ անպայման ինչ որ միտեղ կյանքի տարբեր ձևեր կարող են լինել եւ դա քիչ հավանական չէ։ Ուղղակի տարբեր տեղը դրանք այդ կյանքի ձևերը, այդ ռեպլիկոնները ինքնավերարտադրվող շատ տարբեր տեսք կարող են ունենալ, ենթադրում եմ։ Շատ լավ, այսքան գիտությունը շատ լայն հասկացություն է, ինչ տեսակի թեորիաներ, ինչ ասես կա, բայց չգիտես ինչու, այսքան երևի գիտես, էվոլյուցիայի տեսությունը շատ խնդրահարույց է դառնում, մինչև հիմա 21-րդ դարում կռիվներ են այս թեմայի շուրջ։ Այնայեք դուք ասեցիք մարդը ինքը կապիկ է եւ նշեցիք, որ այստեղ նեղանալու ոչ մի բան չկա, ինչ է կարծում, ինչն է այ ձեր նկատած հիմնական խնդիրները, որ մարդկանց այսքան վրդովեցնում է, որ թույլ չի տալիս ընդունել, նայել, անգամ չէ, հերքեր եւ գիտեք ինչ, հարյուրամյակներ շարունակ տարբեր կրոնի ազդեցության տակ, թե քրիստոնեության, թե այլ, հա, մարդիկ միշտ տասյարակվել են, մեծացել են, կայացել են այն գաղափարով, որ իրենք ունիկալ տեսակ են, իրենք ընտրյալ տեսակ են, եւ ցանկացած գաղափար, պատկերացում, որ մարդը կարող է առաջանալ այլ կենդանիներից կամ մարդը ընդամենը եղած կենդանիներից որևէ մեկն է, չունենալով որևէ այլ ինչ որ առավելություն կամ ընտրյալ լինելու, հա, հանգամանք, իհարկե ազդում է մարդու ընկալման վրա։ Առավել եւս որ բնական է, որ դարեր շարունակ, լավ, դարեր շարունակ չէ, տասնամյակներ շարունակ, եթե էվոլյուցիոն տեսության մասին ենք խոսում, նաեւ ակտիվ հակակարոզ է գնացել բազմաթիվ կրոնական կառույցների կողմից, եւ մասնավորապես ամենահայտնի հակակարոզչությունը գնում էր Միացյալ Նահանգներում, միչեւ հիմա, միչեւ հիմա տարբեր նահանգներում դատական վեճեր են լինում պարբերաբար, արդյոք պետք է էվոլյուցիոն տեսությունը դասավանդել դպրոցում, եւ եթե դասավանդում ենք, պետք է նաեւ դասավանդենք օրինակ կրեացիոնիզմ։ Հա, կրեացիոնիզմը հավասարվում է էվոլյուցիոն տեսությանը, այսինքն ոչ մի գիտական հենք չունեցող պնդումը վերում հավասարացնում են գիտական տեսությանը, ասում են եկեք երկուսն էլ դասավանդենք, որպես այլընտրանք։ Գիտության մեջ այլընտրանք հասկացողությունը իհարկե արդեն աբսուրդ է, որտեղ կան գիտական փաստեր, ընդունում եք, չէ, այլընտրանքը նորից պետք է փաստերի վրա ուրեմն հիմնել, եթե չկա այդ փաստերը, ուրեմն այլընտրանքի մասին խոսելը ավելորդ է։ Տեսեք, ըստ էության մարդկության պատմության մեջ մի քանի տեսություններ են, մի քանի գիտական աշխատանքներ են եղել, որոնք հավանաբար ազդել են մարդու աշխարհայացքի վրա ընդհանրապես, հա։ Այնուհին Զիգմունդ Ֆրեյդը ասում էր, չէ, իր հայտնի խոսքն է, որ մարդու աշխարհայացքը փոխած երեք գիտնականներ կան։ Մեկը դա եղել է, կարծեմ, Կոպեռնիկը ասում էր, մյուսը եղել է Դարվինը, եւ երրորդն էլ ես, ինքը հենց Ֆրեյդը, հա, դե համեստ մարդ էր, այդպես էր համարում, հա, բայց ճշմարտություն կա առնվազն երկուսի առումով, Կոպեռնիկի, եթե Կոպեռնիկը երկրագնդին հանեց տիեզերքի մեջտեղից եւ ասեց, որ մենք պատտվող մի մոլորակ ենք արեգակի 4 կոմը, Դարվինն էլ մարդուն հանեց տիեզերքի մեջտեղից ըստ էության եւ ասեց, որ մարդը հարյուրավոր, հազարավոր տեսակներից մեկն է ընդամենը, որի զարգացումը ոչ մի արհեստական կամ գերբնական միջամտություն չի պահանջում, այստեղ է խնդիրը։ Մարդու առաջացման համար պետք չի ոչ մի գերբնական միջամտություն, մարդու զարգացման համար էլ պետք չի։ Մարդը, ինչպես մնացած բոլոր տեսակները, ընդհարվում է բնության օրինաչափություններին, բնության օրենքներին։ Սա արդեն շատ էմոցիոնալ հարց է, դժվար է ընդունել, որ աստորեն մենք յուրօրինակ չենք, ոչ մի գերբնական բան պետք չի զարգացման համար։ Բնականաբար, եւ հետեւաբար, եթե մարդը արդեն ունի որոշակի համոզմունքներ, իրան էլ ավելի դժվար է դա ընկալելը եւ հետո նաեւ ընդունելը։ Բայց տեսեք, հետաքրքիր է, որ նույնիսկ եկեղեցու, մասնավորապես խոսքը իհարկե կաթոլիկ օրինակ եկեղեցու վերաբերմունքը էվոլյուցիոն տեսության նկատմամբ
տասնամյակների ընթացքում աստիճանական էվալյուցիա է ապրել։ Եթե ամենասկզբում կատեգորիկ մերժում էր, հետո սկսեցին մասամբ ընդունել, բացառություն անելով մարդուն, ասելով, որ դե էվալյուցիոն տեսությունը, հա, ճիշտ է այլ տեսակների համար, բայց դե մարդ այդպես չէ։ Հիմա եկան հասել ենք արդեն այն էտապին, որ ասում են, դե ամեն դեպքում էվոլյուցիոն տեսությունը, այո, ճիշտ է, այդ թվում եւ մարդու համար, բայց այդ ամեն ինչի ստեղծողը մեկի արարիչն է։ Սա էլ ճաշակի հարց է, խնդիր չկա։ Բայց նույնիսկ արդեն կաթոլիկ եկեղեցին, որպես այն առաջամարտիկներ պայքարող, հա, էվոլյուցիոն տեսության, ինքը ընդունում է, որ ամեն դեպքում գիտականորեն տեսությունը սխալ չի։ Մնացած ամեն ինչը արդեն մարդու անձնական ճաշակի, այսպես խնդիրն է, ուզում եք ընդունեք, ուզում եք մի ընդունեք, շատ լավ, բայց ինքը տեսություն է, որը հիմնված է գիտական փաստարկների վրա եւ հստակ բացատրում է, թե կյանքը ոնց է զարգանում, ինչ օրինաչափությունների է ենթարկվում եւ այդ ամենի մեջ, այդ ամբողջ տրամաբանության մեջ պետք չի որևէ արտաքին միջամտություն։ Սա ամենակարևորն է էվոլյուցիոն տեսության մեջ։ Եվ ես կարծում եմ, որ սա այն անկյունակարն է, այն գլխավոր պատճառն է, թե ինչու այդպիսի դիմադրություն կար այս տեսության դեմ։ Հիմա էլ կա կրեացիոնիստական շարժումը, որը հիմա իրան վերաանվանել է, այնքան է վարկապեկվել, որ արդեն նույնիսկ իրանց վերաանվանեցին, հիմա իրան կոչում են intelligent design։ Հա, sense բանակ, ոնց ասեմ, բանական դիզայնի ինչ որ կոմունակիցները, հա, արհեստական դիզայնի ինչ որ կոմունակիցները, իրանք ամեն անգամ ինչ որ իբր իրենց առումով արգումենտներ էին բերում, ճաղճախվում էին այդ արգումենտները գիտական փաստերի հակափաստարկներով, եւ հիմա իրանք էլ էսպես շվարած վիճակում են, որտեղ բնական է իրանք չունեն իրենց գիտական տեսությունը, իրանք ամբողջ խնդիրն է ամեն գնով փորձել ապացուցել, որ էվոլյուցիոն տեսությունը դա սխալ է, բայց չի ստացվում ամեն անգամ դա։ Եվ ցավոք սրտի տարիներ առաջ այդպիսի նույնիսկ միջամտություններ փորձեցին անել նաև Հայաստանում։ Կային մարդիկ, ես չգիտեմ, միտումնավոր, արտաքին ֆինանսավորմամբ թե ոչ, որոնք փորձում էին դպրոցական դասագրքից սկզբում հանել էվոլյուցիոն տեսությունը։ Իսկ հետո երբ որ դա չստացվեց, փորձում էին նաև այդ ալտերնատիվը մտցնել։ Այ վերադարձանք իմ առաջին հարցին, երբ որ մուլտֆիլմի մեջ անգամ հանդիպեցի ես նման։ Նա հավանաբար դա էլ օրինակներից մեկն է, հա, բայց հստակ պետք է հասկանալ, որ դա աղետ կլինի, եթե որևէ մի դպրոցական դասագրքում մտցվի հակագիտական, պսևդոգիտական, ես չեմ ասում, հակագիտական այդպիսի ինչ-որ ձևակերպումներ, այսինքն դա կփորձեն եթե ներկայացնել որպես հակակշիռ կամ ընտրության հարց, այստեղ ընտրության խնդիր չկա։ Եթե մենք դպրոցում նպատակ ունենք դասավանդել գիտական փաստարկների վրա հիմնված տեսություն եւ տալ այդպիսի գիտելիք, այնտեղ երկու այլ ընտրանք չի կարող լինել այս պայմանությամբ կոնե։ Շատ լավ, շատ շնորհակալություն, ցավոք սրտի մեր ժամանակը անսպար չէ, ինքը թեման շատ ծավալուն է խոսալու, շատ բան կա, բայց այդուհանդերձ հասցրեցինք այն, ինչ հասցրեցինք։ Շատ շնորհակալություն մեր տեղավար այցելելու համար։ Ես մեր ռադիո լսողներին եւ ռադիո դիտողներին հիշեցնեմ, եթե մոռացել եք, մենք դուք դիտում եք եւ լսում եք հակառասպել հաղորդաշարը, մեր հյուրներ կենսաբանական գիտությունների տեխնոցու Հովակիմ Զաքարյանը, շատ շնորհակալ։ Շնորհակալ։